Գոհար, ինչ ես ճացնում։ Ինչ։ Այդ հետևի ծաղիկները ինչ են։ Այս մեկը ծանոթա քեզ։ Ոնց որ մենք էլ դրանից տանը ունենք։ Բարև ձեզ, սկսենք, հա, ինչպես հասկացա։ Ողջույն բոլորին, բարի գալուստ Hero House-ի կողմից կազմակերպած online Hero Talks առցանց զրույցներու պանելային քննարկումների հարթակ։ Ես Գոհար Մալումյանն եմ եւ այսօր կվարեմ շատ հետաքրքիր ու արդյական մի թեմայի շուրջ քննարկում՝ կրթական տեխնոլոգիաները եւ հեռավար կրթությունը COVID-19-ի ընթացքում եւ դրանից հետո։ Ընդհանրապես տեխնոլոգիաների օգտագործումը կրթության մեջ հեռավար ու առցանց կրթության հնարավորությունների մասին խոսակցություններ ու դեպատներ ընթանում են արդեն երկար տարիներ շարունակ։ Որոշ կրթական հաստատություններ վաղուցվանից իրենց օրակարգում ներգրավել են հեռավոր ուսուցման գործիքներ, որոշները ամբողջապես online ծառայություններ են առաջարկում, սակայն մի բան միանշանակ է, որ համավարակը փաստի առջև կանգնեցրեց բոլորին եւ աշխարհի գրեթե բոլոր երկրներում եւ շատ կազմակերպություններ եւ առաջին հերթին հենց կրթական ոլորտի կազմակերպություններ ստիպված եղան, այսպես ասած, մեկ գիշերվա ընթացքում տրանսֆորմացիայի ենթարկվել եւ մի քանի տարվա գործը գրեթե անել շատ կարճ ժամկետներում, որպեսզի կարողանան պարզապես շարունակել մատուցել իրենց ծառայությունները։ Մենք այսօր ունենք շատ հետաքրքիր խոսնակներ, ոլորտի առաջատար մասնագետներ, կրթական հաստատությունների ներկայացուցիչներ եւ համոզված եմ, որ շատ արժեքավոր քննարկում կունենանք։ Մինչ խոսնակների ներկայացումը, մի փոքրիկ կազմակերպչական ինֆորմացիա դրամադրեմ, online Hero Talks հարթակը, որում մենք ներկայումս գտնվում ենք, նպատակ ունի եւ ստեղծված է տարբեր թեմաների շուրջ միջազգային լավագույն փորձը բերել եւ ներկայացնել Hero House-ի եւ ավելի լայն հայաստանյան ձեռնարկատիրական համայնքի շրջանակներին։ Արցանց միջոցառումը կազմակերպում է Hero House-ի կողմից, միացել է նաեւ նախաձեռնությանը Vivasante-ը որպես կորպորատիվ գործընկեր եւ աջակից։ Տեղեկացնեմ նաեւ, որ քննարկման վերջում մենք նախատեսել ենք հարց-պատասխանի հատված, որի համար կխնդրեմ ընթացքում ձեր մեկնաբանությունները ու առաջարկությունները թողնել YouTube-ի եւ Facebook-ի մեկնաբանությունների բաժնում։ Խնդրում եմ ցանկալի կլինի, որպեսզի նշեք, թե ում եք ուղում ձեր հարցը։ Եվ այսպես սկսենք, ներկայացնեմ մեր սիրելի խոսնակներին։ Նարեկ Մանուկյանը, Պարադիգմա կրթական հիմնադրամի համահիմնադիր, Արևիկ Օհանյանը, Օհանյան քոլեջի կրթահամալիրի համահիմնադիր եւ Եվրասիա միջազգային համասարանի հետազոտական ինկուբատորի տնօրեն, Վարդան Ուրուչյանը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի ռեկտոր, Գևորգ Մուրադյանը, ԵՊՀ հոգաբարձուների խորհրդի նախին նախագահ, Մետրիկա եւ Բոլցման ընկերությունների համահիմնադիր եւ գործադիր տնօրեն, եւ Երեմ Խալայանը, Lifeport ընկերության համահիմնադիր եւ գործադիր տնօրեն։ Առաջին հարցը սկսեմ ուղղել Նարեկին։ Այժմ Հայաստանում ընթանում է Հայաստանի ամենամեծ կրթական համաժողովը, ընդ որում վիրտուալ համաժողովը առաջին անգամ։ Ես կուզեի Նարեկը մի փոքր մի քանի բառով ներկայացներ ընթացքի մասին եւ նաեւ գիտեմ, որ համաժողովը նախատեսված է հայ համայնքի համար, սակայն մասնակցում են նաև միջազգային խոսնակներ եւ մասնագետներ։ Կկիսվես Նարեկ, արդյոք ինչ այսպես ասած արդյունքներ կա, ինչ են մարդիկ քննարկում, արդյոք հեռավար կրթությունը մտել է կրթության զարգացման համաշխարհային օրակարգ, ինչպիսի միտումներ եք տեսնում միջազգային ասպետում եւ ինչպիսի հարցեր են հիմնականում քննարկում սրա հետ կապված։ Շնորհակալություն Գոհար, երեք հարց է, ես փորձեմ երեք հարցին համառոտ պատասխանեմ։
Ինչ վերաբերում է համաժողովին, ինքը տևում է մի շաբաթ, լրիվ արցանց, միջինում ամեն երկու ժամը մեկ մասնակցում է 1400-ից 1500 մասնակից ողջ Հայաստանից։ Եվ յուրաքանչյուր օրվա վերջում կամ օրվա սկիզբ կան միջազգային թոփ խոսնակների ելույթներ, որոնցից մեկը այս տարի վերաբերվում էր հեռավար կրթությանը, UCL-ի համասանի կրթության նորարարության գծով ղեկավարի կողմից, ով որ նաև բավականին բարձր հաշ ինդեքսով հետազոտող է։ Այդ երևի կոնֆերանսի մասին ամփոփ։ Ինչ է քննարկվում կոնֆերանսում, շատ բարդ է ասել, որովհետև ինքը չկոնֆերանս է, այսինքն մոտ 60 քանի սեսիա կա, դրա համար թե ինչ է այնտեղ քննարկվում, երևի ինչ ասես քննարկվում է։ Ինչ վերաբերում է հեռավար կրթությանը, մեր խոսնակներ էս տարի հետ ասեց, որ իրականում հեռավար կրթության մասով հետազոտությունները նոր չեն, դրանք բավականին ժամանակ արվել են, որտեվ հեռավարը ոչ միշտ ասոցացվել տեխնոլոգիայի հետ, այսինքն հեռավարը եղել նաև օրինակ փոստի միջոցով կրթությունը վաղ 20-րդ դարի սկզբում, հեռավարը հիմա է անկարվում տեխնոլոգիայի միջոցով ոնց որ հեռավար, բայց ինքը միշտ եղել է։ Ինքը մի քանի կարևոր շեշտադրումներ արեց, որոնցից մեկը այն է, որ ուրեմն հեռավարի եւ ոչ հեռավարի մեջ հաճախ կա ենթադրություն, որ օրինակ եթե դուք հեռավար եք անում, ապա դեղ գիտելիքը այն չի, ինչ որ օրինակ ոչ հեռավարում, կամ եթե դուք օրինակ հեռավար եք անում, ապա դեղ ակնհայտորեն ինչ որ մինուսներ հաստատ կլինեն, որտեղ ոչինչ չի փոխարինի դասասենյակին, բայց ինքը բերել էր բավական հետաքրքիր հետազոտություններ, այդ թվում հոգեբանների ու փիլիսոփայական ուղղվածության, որոնք ցույց են տալիս, որ առանձնապես ուրեմն գիտելիքի տեսանկյունից էական տարբերություններ չկա, դա հեռավարը թե դասարանում նստած, երկուսն էլ կարող են տալ գիտելիք կամ չտալ։ Եվ նույնը ուրեմն հաղորդակցման տեսանկյունից, դասարանը կարող չհաղորդակցվել, հեռավարում էլ կարող եք եւ հակառակը, հա։ Եթե տարական կամ միջին դպրոցում շատ ավելի կարևոր է սոցիալիզացիան, ինքը նաեւ խոսում էր այն մասին, որ ուրեմն այսօր ինքը բերել էր այդ արտահայտությունը, որ կոչվում է մոբայլ ուրեմն համատեսք, այսինքն ինքն ասում էր, որ պետք է անցնել ամբողջ աշխարհը որպես շրջակա միջավայրը, որպես կրթական ռեսուրս եւ որպես մարտահրավեր, հա, այսինքն եթե դուք օրինակ ունեք հեռախոս, դա չի նշանակում, որ դուք մենակ կրթվում եք այդ հեռախոսի միջոցով, մենակ այն դասն եք անում, որը ձեզ այդ պահին տրամադրվում է, այլ դուք այդ նույն հեռախոսում ունեք օրինակի համար Messenger, որով ձեր ընկերների հետ եք շփվում, այդտեղ լեզու է կիրառվում, դուք ունեք ենթադրենք մոբայլ հավելված, որով դուք ինչ-որ լուրերի եք ծանոթանում, որը էլի կրթական գործընթացի մաս կարող է լինել, այսինքն ինքն ասել, որ եթե մենք խոսում ենք հեռավարից, ապա մենք խոսում ենք այսպես ավելի մեծ համատեքստից, հա։ Եվ երևի երրորդ դիտարկումը այն էր, որ ուրեմն հեռավարը ինքը միայն տեխնոլոգիան չի, այսինքն տեխնոլոգիան ինքը հեռավարը հեռավար դարձնող բան է, հա, միջոց է, բայց հեռավարը այդ տեխնոլոգիան, այն այդ տեխնոլոգիայով դու ինչ ես կարողանում անել, կոպիտ ասած։ Երևի թե այս երեք նախտական դիտարկումները հետո քննարկման ժամանակ կարող են փորձել ինչ որ բան հավելյալ ասել, ես չգիտեմ ինչ հարցի կիսատ պատասխանեցի թե չէ, տենդենսների վերաբերյալ, նո դպրոցներում ամբողջ աշխարհում ոչ մեկ տենց 100%-ով պատրաստ չէ հեռավար անելու, որովհետև ամեն դեպքում հեռավարը շատ մեծ կապ ունի ինտերնետի հետ, ուրեմն շատ տեղերում ինտերնետի արագությունները թույլ չեն տալիս ամբողջությամբ դպրոցում հեռավար անցկացնել, դրա համար շատ տարբեր տեղերում խնդիրներ կային, երևի ավելի քիչ խնդիրներ կային, օրինակ մենք այսօր Էստոնիայի հետ ունենք քննարկում նույն այն միջավայրներում, որտեղ վաղուց անցում էր արվել էլեկտրոնային կառավարման, էլեկտրոնային գործիքների ու հասարակությունը ավելի պատրաստ էր։ Այսինքն ստերոթին այնտեղ, որտեղ ավելի պատրաստ էին, ավելի հեշտ էր, բայց ընդհանրում ստերոթին բոլորի մոտ նույն տիպի պրոբլեմներ են եղել։ Ես կապի մեջ էի մի քանի թոփ բուհերի դասախոսների հետ, ովքեր ինձ ասում էին, որ իրանց IT կենտրոնը կապվել է իրանց ու իրանց սովորացել է ոնց օգտագործել Zoom-ը, որովհետև միջավ հետ իրանք չեն օգտագործել։ Աստեղոցին տեն շատ կապ չունի, իրանք նստած էին Harvard-ում, UCL-ում, թե մանում, ասենք ԵՊՀ-ում, մեծ հաշվով, մի կապեր կա իհարկե Harvard-ում, UCL-ում, տեխնոլոգիաները լրիվ ուրիշ են, պարզա ու
մոտեցումներ ուրիշ են, բայց տենց մի անգամից հեռավարի անցման հետ կապված, իրանք ունեին շատ նույնական մարտահրավերներ։ Իրանք ունեին կար այնտեղ learning management system-ներ, որոնք շատ ավելի լավ են աշխատում, ենթադրում եմ, քան մեզ մոտ, բայց հեռավար միջոցով ուրեմն աշակերտների կամ ուսանողների շփումը միստվա նույնական խնդիրներ կա։ Շնորհակալություն, այ խոսեցիք անցումից, փորձենք գործնականում հասկանալ, ինչ է նշանակում անցում հեռավար կրթական համակարգին։ Արդյոք դա ավելի բովանդակային թե տեխնիկական գործընթաց է իրենից ենթադրում։ Խնդրեմ մեր համասանի ներկայացուցիչներին պարտանեմ ուղիղ իրենց փորձով ագրարային համասանում ինչ է կարել կոնկրետ, ինչ գործողություններ է նախաձեռնել այս ուղղությամբ։ Շնորհակալություն Գոհար, ողջունում եմ բոլորին։ Իրոք շատ կարևոր քննարկում եք կազմակերպել եւ կարծում եմ, որ այս քննարկումների արդյունքում բոլորս կսովորենք միմյանցից եւ փորձի փոխանակում կլինի։ Տեսեք, իրականում դժվար թե կարելի է ինչ-որ մենք արել ենք, կարծում եմ բոլոր բուհերը ասել, որ մենք անցել ենք լիիրավ հեռավար ուսուցման համակարգի։ Ես սա կբնորոշեմ, որ որպես այսպես ճգնաժամային կառավարման համատեքստում արտակարգ դրության պայմաններում հեռավար դասավանդման գործիքակազմի օգտագործում, որովհետև հեռավար ուսուցման համակարգը, ինչպես դուք նշեցիք, ենթադրում է ոչ միայն բովանդակային տեխնիկական, այլ նաև մեթոդոլոգիական, մանկավարժական, այսպես տեխնիկական, հայեցակարգային, թե այդ վերջնարդյունքներին ինչպես են հասնելու, այսինքն այս ամբողջ միջավայրը, այդ հոլիստիկ պատկերը։ Այսօր նայեցի նաև այսպես միջազգային հանրության մեջ շատ է օգտագործվում այս emergency remote teaching, այսինքն ես ընդունում եմ, որ մենք ավելի շատ իրականացնում ենք արտակարգ դրության պայմաններում հեռավար գործիքակազմի կիրառում, որովհետև կարծեմ Նարեկն էլ սրա մասին իր հոդվածներում գրել էր, այն որ մենք Moodle ենք օգտագործում, Zoom ենք օգտագործում, չի նշանակում, որ այ անցել ենք հեռավար կրթության համակարգի։ Իրականում տարբեր բուհերում այդ գործիքակազմը ներդրվում է, այսպես մեր այլընտրանքները այդպես շատ չէին, հա, օրինակ շատ մենք կիրառում էինք Moodle-ը, բայց օրինակ եթե սկզբական շրջանում այդ 25-30% էր, այդ 1-2 շաբաթվա ընթացքում մոտ 98%-ով մեր բոլոր առարկաները, դասընթացները արդեն տեղադրվեցին Moodle համակարգում։ Իսկ դասընթացների բուն կազմակերպման առումով մենք ընտրեցինք Zoom համակարգը, Zoom հարթակը, ինչպես նաև մնացած այլ բուհերը։ Իրականում այստեղ շատ կարևոր է ճիշտ հաղորդակցական, այսպես տեղեկատվության հասցնելը թե ուսանողին, թե դասախոսին, թե վարչական անձնակազմին։ Այստեղ շատ կարևոր է տեղեկատվական, այսպես արտահոսք, ներհոսք։ Շատ կարևոր է դասախոսի կողքին լինել։ Օրինակ մենք սկզբնական շրջանում շատ արագ այդպես վիդեո ռոլիկներ կազմեցինք, թե ինչպես օգտվել Zoom-ից, ինչպես օգտվել Moodle-ից, ունենք նաև մեր ուսումնական պրոցեսի կառավարման համակարգը, e-book համակարգը, մի քանի նաև ռոլիկներ այդ առումով ստեղծեցինք, այնպես որ շատ կարևոր էր վերապատրաստումները, տրեյնինգները, ուղեցույցները, եւ ի ուրախություն բոլորիս մենք տեսանք, որ հազարավոր դիտումներ ունեցան, այսինքն ոչ միայն օգտվեցին այդ ուղեցույցներից մեր դասախոսները, այլ նաև ամբողջ այդպես այդ կրթական հանրությունը։ Նաև շատ կարևոր էր, մենք օգտագործեցինք այդպես միասնական այդ պատուհանի գաղափարը, մեր վեբկայքում դրեցինք առցանց ուսուցման միասնական հարթակ, որտեղ տեղադրեցինք մեր այս ամբողջ ինֆորմացիան։ Եթե այդ առցանց ուսուցման հետ կապված հարց կար, ու այդպես համակարգերից օգտվելը, ուղեցույցներից օգտվելը, արդեն բոլորը գիտեն, թե որտեղից կարող են դրանից օգտվել։ Նու երևի առայժմս այսքանը, կարող եմ ընթացքում էլի ավելացնել, շնորհակալություն։ Շատ լավ, շատ լավ։ Արևի, կընտրեմ դուք էլ կիսվեք ձեր կրթահամալիրի փորձով։ Կրկին շնորհակալություն նախաձեռնության համար, իրոք քննարկումը շատ օգտակար է բոլորիս համար։ Ես նշեմ, որ կուզենամ հստակեցնել, հա, մենք խոսում ենք հեռավար կրթության տարբեր ձևերի մասին, մինչ COVID մենք կոնկրետ մեր կրթահամալիրը կիրառել է Moodle տեղեկատվական համակարգը, գիտելիքի կառավարման համակարգը, որը հիմնականում օգտագործել ենք ասինխրոն տարբերակով, այսինքն այդ պահին պարտադիր չէր, որ ուսանողը լիներ առցանց եւ ինտերակցիան, համագործակցությունը այդ դեպքում կտրուկ տարբերվում է, հա։
COVID-ի ընթացքում մենք անցում ենք կատարել ամբողջությամբ սինքրոն համագործակցության եւ վիրտուալ լսարաններում հիմնականում ինտերակցիան ուսուցիչ բոլոր շահառուները հանդիպում էին, հա, առցանց, եւ սա տարբերվում է իրականում կազմակերպչական առումով, բավականին տարբերվում է նախապատրաստական աշխատանքները, մարդկային ռեսուրսների վերապատրաստման աշխատանքները կտրուկ տարբերվում են ասինխրոն եւ սինխրոն հեռավար կրթության դեպքում։ Մինչ COVID ես արդեն նշեցի, որ օգտագործել ենք Moodle տեղեկատվական համակարգը, ես պիտի նշեմ, որ համակարգի ընդհանուր շատ փոքր տոկոսն ենք, համակարգի հնարավորությունների չնչին տոկոսն ենք կիրառել իրականում, եթե լինենք անկեղծ, եւ իմ ուսումնասիրությունները ընդհանուր առմամբ բուհական համակարգում եւ դպրոցական համակարգում, եթե ներկայացնեմ, հիմնականում Moodle-ի կիրառման դեպքում ավելի օգտագործում են դասընթացների վերբեռնման գործիքը, հա, դա ամբողջ համակարգի կիրառությունը դրանով չի սահմանափակվում, իրականում համակարգը շատ ավելի այսպես շատ հնարավորություններ է ընձեռում։ Մենք COVID-ի ժամանակ որոշում կայացրեցինք ճիշտ ասած տեղափոխվել մեկ այլ հարթակ, քանի որ Moodle-ի սպասարկումը, ընդհանուր նոր պլագինների ավելացումը լուրջ տեխնիկական գիտելիքներ եւ տեխնիկական սպասարկում էր ենթադրում, որի ժամանակը չունեինք, որի վերապատրաստման ժամանակը չունեինք, եւ այսքան տարի մեզ չէր հաջողել համակարգը ամբողջությամբ այսպես կրթահամալիրում ներդնել։ COVID-ի ժամանակ մենք տեղափոխվեցինք Microsoft Teams հարթակ, որը թիմերի համագործակցության հարթակ է, պլատֆորմա է, եւ մեզ համար ավելի հեշտ էր հարթակի կիրառությունը, քանի որ կրթահամալիրը եւ հատկապես առաջին օղակը, Օհանյան կրթահամալիրը համարվում է Microsoft-ի նորարար դպրոց, ունի նորարար ուսուցիչներ Microsoft-ի կողմից հավաստագրված, եւ այս մարդկային ռեսուրսները, այս կադրերը մեզ օգնեցին նոր գործիքակազմը Microsoft-ի ավելի ինտենսիվ եւ ավելի արդյունավետ կիրառել ընդհանրապես շաբաթների ընթացքում։ Եթե ընթացքում հնարավորություն կլինի առավելությունների եւ այսպես բացերի մասին ավելի մանրամասն կարող եմ ներկայացնել, բայց կուզեմ նշել, որ իրականում առցանց ուսուցումը չեն կարող ասել, հա, միայն բովանդակային աշխատանք է կամ միայն տեխնոլոգիական, տեխնիկական, դրանց շատ այսպես հմուտ համակցումը, դու կարող ես ունենալ շատ լավ բովանդակություն, բայց սխալ հարթակի ընտրության արդյունքում այդ բովանդակությունը այդպես էլ արդյունավետ կերպով կարող ես չհասցնել ուսումնառողին, եւ հակառակը, եւ այս իրականությունը կամ էր երկրում կարող է ունենալ շատ լավ հարթակ, բայց բովանդակության բացի պատճառով, հա, այդպես էլ հեռավար ուսուցումը տեղ չգտնի, չիրականանա, եւ այս ամենը իհարկե ամենի հիմքում ընկած է մարդկային ռեսուրսը, մարդկային ռեսուրսների վերապատրաստումը, որը 1-2 օրվա աշխատանք չէ, եւ այն բուհերը, այն կրթական հաստատությունները, որոնք որ ավելի արագ ադապտացվեցին, առավել արագ նոր իրականությանը հարմարվեցին, ռեսուրսի, մարդկային ռեսուրսի թիմի աշխատանքի արդյունքներ, կարծում եմ, որը այս պարագայում թիրախային է։ Շատ լավ, մարդկային ռեսուրսի հարցը առանձին կանդրադառնանք, որովհետև շատ համապարփակ եւ խորքային հարց է։ Փորձենք մի փոքր համեմատական տանել եւ հասկանալ, որոնք են տարբերությունները, որն է տարբերությունը թվայնացում կրթական գործընթացից եւ կառավարչական, այսինքն բիզնես ավելի պրոցեսի գործընթացից։ Եվ որ խնդրեմ ձեր փորձից փոքր կգիսվեք այս հարցի շուրջ։ Բարոյս, շնորհակալություն քննարկումը կազմակերպելու համար։ Նայեք, իրականում ես ուզենայի ամեն դեպքում կրթական պրոցեսը ընդհանրապես բաժանել երկու առանձին կտորների, հա։ Առաջին կտորը դա հենց բուն ողանդակության փոխանցումն է ուսանողին, այսինքն որ դասախոսը փորձում է գիտելիքի իրանտա։ Երկրորդ կտորը այն ինչ որ վերնագրում ամեն դեպքում գրված է, LMS-ը, learning management system-ները, կամ դրան գումարած դրան օժանդակող գործիքակազմը։ Եթե խոսում ենք առանձին օժանդակող գործիքակազմի մասին, որպես այդպիսին ողանդակային շատ բուն տարբերություններ իրականում չկան։ Business process-ից գցում կամ կրթական օժանդակ ինչ որ մի հատ process-ա գցում, որը կատարվում էր մինչև վերջին 20
կարծես թե Գևորգի կապի հետ խնդիր կա, բոլորի մոտ է խափանում, թե միայն իմ մոտ։ Ինձ մոտ չի լսվում Գևորգի ձայնը։ Լավ։ Կարծես միանում է։ Հարևություն, խնդիրը հետևյալում են իրականում վերջ-վերջո, այդ ժամանակ բիզնես պրոցեսը գծվում է բիզնեսի համար, թե գծվում է կրթական պրոցեսին օժանդակելու համար, առանձնապես տարբերություն չկա, ուղղակի պետք է իմանալ այդ պրոցեսը, քայլերի հաջորդականությունը գծել, դնել պատասխանատուներին, մաքսիմալ պարզացնել, դրա պրոցեսը տանել, խնդիրը սկսում է շատ ավելի ուժանալ, երբ որ մենք գալիս ենք արդեն կոպիտ ասած բիզնեսի դեպքում վաճառքի պրոցեսին, իսկ կրթության դեպքում գիտելիքի փոխանցման պրոցեսին։ Ստեղ շատ բովանդակային շատ լուրջ տարբերություն է առաջանում։ Նայեք, վաճառքի ժամանակ, երբ որ ընդունում ես գործիքակազմ, թվում է այսօրվա արհեստական բանականության, հա, machine learning-ի, AI-ի ու նմանատիպ գործիքների ժամանակ, եղած հոգեբանական թեստերով, ամեն ինչ շատ ավելի հեշտ է, այսինքն դու գտնում ես մարդուն, մաքսիմալ շատ կետեր ես գտնում, այդ կետերի վրա փորձում ես կառուցել իր եսը, հետո այդ կոնկրետ այդ մարդուն վաճառը։ Բայց այդ մարդը ամեն անգամ իրականում կարա փոխվի եւ բիզնեսը հենց տենց էլ կառուցում է միջինացրած, ինքը վաճառում է միջինացրած հաճախորդին։ Մինչդեռ կրթության դեպքում, երբ որ դու այդ ամեն ինչը կառուցում ես, նույն predictive analytics-ը օգտագործվում է իրականում այսօր կրթությունում մոդելավորման ժամանակ, դու ստիպված ես մոդելավորել նույն մարդուն, այսինքն դու վերցնում ես X ուսանողին ամենասկզբից, նույնիսկ շատ ժամանակ մինչև ընդունվելը, երկու տարի առաջ իրականում այնպես բավականին լուրջ դեպք եղավ, ռեկտոր դեկաներից մեկին հանեցին գործից, որովհետև ամերիկի չնայած չեմ հիշում, որ համարսանում էր, որտեղ օգտագործելով predictive analytics-ը քթերային ուսանողների, որոնք ամենայն հավանականությամբ դուս էին մնալու կես տարվա մեջ, ստիպել էր այդ ուսանողներին հաստատի, որպեսզի դուս գալուց առաջ իրանք դիմում գնեմ, որ իրանք դուս են գալիս, որպեսզի իրա պլյուս մինուսների ժամանակ ինքը բացական չերևա ընդհանուր համակարգում, հետո այդ բավականին մեծ աղմուկ բարձրացավ դրա կապած, ու Հայաստանի մասին իհարկե չեմ խոսում, բայց խնդիրը նրանում է, որ դու վերցնում ես X ուսանողին և ստիպված ես այդ անհատի մակարդակով մինչև ընդունելուց սկսած իրանը տանել մինչև չգիտեմ, եթե ինքը PhD-ի է պաշտպանելու, մինչև ամենավերջ։ Այդ տեխնոլոգիաները շատ են բարթանում հենց հոգեբանական տեսակետից, որտեղ մենք ստիպված ենք իջնել ամեն մի առանձին մարդու մակարդակ ու առանձին մարդով տանել մինչև վերջ իրան։ Այդտեղ արդեն բիզնես գործընթացը, որը միջինացնում է շատ ավելի շատ, եւ կրթական գործընթացը, որը փաստացի ստիպում է քեզ իջնել առանձին ուսանողի մակարդակի, իրանք ընդհանրապես նույնը չեն։ Ես կարծում եմ, որ ճիշտ ձեզ ասեմ, նարեկ այդտեղ կամ նարեկ գիտեմ իրենց խոսնակներից այդ հնչացած կարծիքի հետ մի քիչ չեմ կարող համաձայնվեմ, որովհետև իհարկե ճիշտ են այն մասով, որ միշտ կան սովորող եւ չսովորող ուսանողներ եւ ցանկացած մեթոդոլոգիայի կամ տեխնոլոգիայի օգտագործման պայմաններում դա ունենալու ես, բայց անհատական մոտեցումը, որին սովոր է այսօրվա դասախոս արսկայինը, մարդկային ռեսուրսը, որին որ մենք տիրապետում ենք, մի քայլով տեղափոխել, դնել եղած նոր մեթոդոլոգիաների վրա, որպեսզի այդ գիտելիքը իրենք կարողանան այլևս փոխանցել, քան արագ չի տևելու եւ մենք կորուստներ այդ ընթացքում ունենալու ենք։ Կարողանա արդյոք 100%-ով փոխարինել, թե չէ, չգիտեմ, բացատրեմ նաեւ այդ վերջի կողմնակատային սպովանդակային մասը, ասեմ իմ համար ամենայն դեպս ինչու՞ մատեղ ամենակարևոր հարցը կայանում, խնդիրը նրանում է, որ կորում է այդ քննարկման մոդելը համենայնպես այս հասարակության եւ այս համակարգի պայմաններում, ինչ որ մենք ունենք։ Մենք չունենք իմ կարծիքով դեռևս մշակված վերջնական մեթոդոլոգիաներ, որոնք թույլ են տալիս երեք ուսանողին, հա, կամ դրոստների մասին չեմ ուզում խոսամ, այլ հենց ուսանողին իմ նկատում եմ, որը քննարկում եւ միջավայր է ստեղծում, երկու համակարգ է ստեղծում համալսարաններում, այդ համակարգը ունենալ վիրտուալ իրականության պայմաններում ինքը ստիպված է ինքն իրենով ստեղծել բավականին ինքնակայացած մարդ, որը իրանով իրացկապես կաշխատի եւ կգա։ Էկու համակարգի ազդեցությունը վիրտուալ կրթության ժամանակ, հեռահար կրթությունների ժամանակ փաստացի մինիմալիզացվում է, մրցակցության գաղափարախոսությունը, որը դուք լսարանում ես ունենում, այս ժամանակ ես ամենայն դեպս դեռևս չեմ տնում, ճիշտ ասեմ, թե Հայաստանում թե դրսում փորձել եմ այդ կտորը տեսնեմ, չի երևում, թե ինչպես է դա այսօր փոխարինվելու։
ու երևի այս էտապում կարևոր է այսքան։ Շնորհակալություն, հետագիր հարց բարձրացրեցիք, ասացի արդեն առնվազն մի քանի ոլորտ նույնականացրեցինք, որոնք offline regime-ից հնարավոր չէ փոխանել ամբողջապես առնվազն 100% ով արցանց ռեժիմում ստանալ նույն արդյունքը։ Այստեղ լսեցինք տարբեր գործիքների անուններ, որ մեր համասարները, համալիրները, կրթահամալիրները օգտագործում են Moodle-ը, տարբեր կոնֆերանսինգի մոդուլներ, Zoom-ը, Microsoft Teams-ը եւ այլն։ Մենք այսօր ունենք նաեւ մեր panelist-ների շարքում հայկական Liveboard ստարտափի ներկայացուցիչ Երեմը, որը որ մշակել է product, որը ինտերակտիվ գրատախտակների միջոցով դասման եւ ուսուցման հարթակ է դրամատրում։ Խնդրենք Երեմին մի փոքր ներկայացնել թե իրենց product-ը, թե համոզված եմ, որ քաջատեխյակ լինելով շուկայում առկա իրենց մրցակիցներից, product-ներից, խնդրենք մի փոքր օբյեկտիվ եւ ազնիվ համեմատություն անեք եղած ալտերնատիվների հետ կապված։ Եղավ, շնորհակալություն հրավերի համար։ Շատ կարճ մի բառով պատմեմ Liveboard-ի մասին։ Մենք Liveboard-ը սկսել էինք դեռ 2015-16 թվականներին լրիվ այլ նպատակով, ինքը պետքա լիներ կորպորատիվ թիմերի համար ստեղծված համագործակցության հարթակ։ Մենք ինքներս ծրագրավորողներ էինք ու որոշել էինք մեր նման թիմերի համար հարթակ ստեղծել, ու որը ի սկզբանե պետք է լիներ mobile, որովհետև մենք հավատում ենք, որ աշխարհը դառնում է ավելի mobile։ Սակայն հենց անմիջապես ծրագիրը լանչ անելուց, Google Play-ում հայտնվելուց հետո մենք անընդհատ տեսնում ենք, որ մեր հիմնական user-ները դրանք դասախոսներն են, դրանք online դասավանդողներն են, ու ոնց որ շուկան ինքը մտցրեց իր ուղումները եւ ժամանակի ընթացքում մենք ամբողջությամբ move եղանք, ուղղությունը տեղափոխվեց դեպի online դասավանդում եւ ու COVID-19-ը մտցրեց իր մյուս շտկումը եւս, մինչեւ այդ մեր հիմնական, like համարյա մոտ 90%-ով մեր user base-ը դրանք կնուսույցներն էին, հա, ովքեր դասերից հետո աշակերտների հետ պարապում էին ու հիմնականում մաթեմատիկա, ֆիզիկա, այնպիսի առարկաներ, որտեղ գրատախտակի վրա գրելը շատ կարևոր է։ Եվ երբ այդ համավարակը սկսեց, մենք մի օր մաշնացանք եւ տեսանք, որ շատ անհասկանալի բան է կատարվում, օրեկան ինչ-որ տասնյակ հազարի չափ դաունլոդներ ունենք, ու հասկացանք, որ մեր user base-ը միանգամից փոխվեց, մեր մոտ առաջացան դասարանների դասատուներ, հա, սովորական դպրոցական դասատուներ, ովքեր ինքնուրույն գտել են ինչ-որ գործիքներ, հատկապես առաջի օրերին, որ կազմակերպված չէր պետական, կրթական, ինչ-որ մակարդակով, դպրոցների մակարդակով, շատ-շատեր ինքնուրույն էին գործիքներ գտնում, ու մենք սկսեցինք ամենօրյա զանգերի, քոլերի, դիսկաշնների միջոցով իրանց հետ խոսել եւ ավելի հարմարեցնել Liveboard-ը նաեւ classroom կամ դասասենյակային ուսուցման։ Հիմա արագ ասեմ մոտավոր ինչ թուլերի խմբեր կան շուկայում, իրականում գործիքակազմերը կարող ենք բաժանել մի 3 հիմնական խմբի, մեկի մասին խոսեցին արդեն, LMS-ներն են, որոնք ավելի շատ մինչև այդ օգտագործում են offline կամ ասինխրոն ուսուցման համար, դրանք գիտելիքի, մենեջմենթի, պլանավորման գործիքներն են, Moodle-ը, Google Classroom-ը երևի ավելի հայտնի է, ու հատկապես վերջերս ինքը դարձավ լիովին անվճար, ու էլի կան, ասենք, Blackboard-ը Ամերիկայում շատ հայտնի է, ինքը իրական թանկ է բավականին, բայց շատ հայտնի է։ Բայց ես ավելի շատ կուզեմ կենտրոնանալ սինխրոն կամ ինտերակտիվ ուսուցման վրա, ու այդ ժամանակ ուզենք թե չուզենք առաջի տեղում հիմա Zoom-ն է։ Երբ այս ամեն ինչը սկսվեց, առաջին ամենահեշտ գործիքը, որ մարդիկ կարողանում էին գտնել, դրանք տեսազանգի գործիքներն էին, նույնիսկ Facebook-ով էին call անում, Viber-ով, WhatsApp-ով, ով դասատուն ինչ ձև կարողանում էր call-եր անում, ու ոնց որ երկրորդ խումբը ես կասեմ դրանք ոնց որ տեսազանգերի գործիքներն են, ու Zoom-ը նաև ունի ոչ շատ հարուստ, բայց բավականին հարմարավետ գրատախտակ, Skype-ն էլ ունի թեթևակի գրատախտակ, բայց այդքան Zoom-ին չի հասնի, ու կա երրորդ խումբը, որոնց դասում է նաև Liveboard-ը, դրանք
ավելի պրոֆեսիոնալ կոչվում են collaborative whiteboard applications, դա մի ամբողջ նոր կատեգորիա է, որտեղ մեր նման կան եւս 10-ից ավել այնց լավ solution-ներ ու այդ ու հիմա այնպեսի իրավիճակ է ստեղծվել, որ այդ գործիքներից ոմանք իրար հետ համադրում են, այսինքն շատ-շատերը ասում են օգտագործեք Zoom-ը liveboard-ի հետ, Zoom-ը AVV app-ի հետ, Zoom-ը եւ այլնի հետ, կամ օգտագործեք Google Meet-ի call-ը AVV app-ի հետ, այսինքն մարդիկ համադրում են, կամ շատերը օգտագործում են Google Classroom-ը liveboard-ի հետ, այսինքն հիմա մարդիկ ուսուցման համար մի քանի տեխնոլոգիա են համադրում, մեկը online interactive ուսուցման համար ու մյուսը նաև իրենց LMS-ների համար, եթե դպրոցը դրա համար ունի իր պլանները։ Հիմա ես կուզեի ասել նախ ինչի պետք է liveboard-ը օգտագործել եւ ոչ Zoom կամ որ դեպքերում, իհարկե միանշանակ չի, հատկապես ինստիտուտների համալսարանների դեպքում Zoom-ը միանշանակ ավելի լավ գործիք է, որովհետև այնտեղ կարիք չկա ասենք ուսանողին կանչել գրատախտակի մոտ կամ անընդհատ գրել եւ այլն, այդ դեպքերում Zoom-ի վիդեո կոնֆերանսինգը եւ call-ը շատ ավելի լավն է ու համոզված եմ Հայաստանում շատ-շատերը նաեւ տեղավորվում են անվճար պլանի սահմաններում, հատկապես դպրոցներում կամ անջատվում է 40 րոպեից նորից են միացնում, հա, այսինքն Zoom-ը բավականին խնդիրը լուծում է։ Իսկ մեզ ովքեր են օգտագործում, մեր առաջին թարգետ, հա, թիրախային user base-ը մնում են էլի կրկնուսույցները եւ ավելի ցածր դասարանների դասատուները, ովքեր պետք է անընդհատ աշակերտներին խնդրեն, առաջարկեն, որ իրանք էլ գրեն գրատախտակի վրա ու իրանք պետք է շատ ավելի ոնց որ դասատուական, հա, ղեկավարում, այսինքն իրանք պետք է որ կարողանան միացնել իր նկարելու հնարավորությունը ինչ-որ պահի անջատել, հետո ասել այս տարը գրի ու Zoom-ի դեպքում պետք է control-ը փոխանցել կամ ինչ-որ բան անել ու նաև այդի երևի հետագայում կարիք կլինի խոսամ խնդիրների մասին, հիմա ոնց որ այս երեք հիմնական կատեգորիաները կուզեի նշեի։ Եթե հարցեր անդրադառնամ ասնեմ ավելի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Կուզեի հաջորդիպ անդրադառնալ այն հարցին, թե որքանով է մեր կրթական համակարգը պատրաստ անցում կատարել հեռավարին, չնայած որոշակի անդրադարձ արդեն իսկ ունեցանք, բայց կուզեի շեշտադրել մարդկային ռեսուրսների պատրաստվածության առումով թվային հմտությունների տիրապետումը ինչ տեսակ դուք, ինչ մակարդակի վրա է գտնվում, արդյոք օգնեց թե խոչընդոտեց, եւ փորձենք հարցին անդրադառնալ ձեր փորձից թե ուսուցիչների, դասավանդողների տեսանկյունից, թե աշակերտի եւ ինչու ոչ նաեւ ծնողների տեսանկյունից, որոնք որ շատ դեպքերում մասնակից են կրթական պրոցեսին եւ այս տան կարանտինյան պայմաններում շատ ակտիվ մասնակից դարձան, հա։ Արևիկ, ինչ կասեք այս հարցի շուրջ։ Նախ կուզեի հենց պարադիգմայի այսօրվա առավոտյան ելույթից, հա, մեկնարկենք, սկսեմ Էստոնիայի փորձներ ներկայացվում, Innove հիմնադրամի ներկայացուցիչը խոսեց Էստոնիայի եւ թվային նաեւ Էստոնիայի մասին, մի քանի տարի առաջ առիթ եմ ունեցել, հնարավորություն եմ ունեցել այցելել Innove հիմնադրամ, եւ այնտեղ ներկայացրեցին, որ երկրում ընդհանուր առմամբ ընդամենը 3 գործընթաց է, որ թվայնացված չէ։ Դա ամուսնալուծությունն է, ամուսնությունը եւ անշարժ գույքի արխու վաճառքը։ Ընդհանուր բոլոր գործընթացները թվայնացված են, ինչի արդյունքում հասարակության թվային գրագիտությունը բավականին բարձր մակարդակի վրա է, եւ որի արդյունքում այս ուրեմն արցանց կրթության, հա, COVID-ի ազդեցությունը առանձնապես ենթադրում եմ Էստոնիայում, այդպես շատ մեծ տարբերություն չեն էլ զգացել եւ կարողացել են սահուն անցում կատարել։ Մեր դեպքում ոչ միայն ուսուցիչը խնդիր ունի, եւ մենք այստեղ լուրջ վերապատրաստումների կարիք ունենք, բայց թվային գրագիտության խնդիր ունի նաեւ ծնողը։ Մենք ունեցել ենք դեպքեր կրթահամալիրում, երբ երեխան համակարգից դուրս է մնում, ոչ թե այն պատճառով, որ չունի էլեկտրոնային կրիչ,
ունի եւ մի քանիսն ունի, հա, ունի սմարթֆոն, ունի պլանշետ, համակարգիչ եւ այլն, սակայն հատկապես տարական դասարաններում, ցածր դասարաններում ծնողը չունի համապատասխան եւ բավարար թվային գրագիտություն աջակցելու երեխային, որպեսզի երեխան գործընթացից դուրս չմնա։ Այս առումով երկրում կարծում եմ բավականին լուրջ անելիքներ դեռ ունենք եւ ազգային մակարդակով խնդիր ունենք ռազմավարության զարգացման եւ ավելի նպատակային աշխատանքներ պիտի իրականացվեն հասարակության թվային գրագիտության զարգացման ուղղությամբ, ավելի նպատակային։ Ինչ վերաբերվում է ուսուցիչներին եւ դասախոսներին, ես նշեմ, որ մեր կրթահամալիրի օրինակով, հա, մենք աշխատանքի ընդունելիս արդեն մենք ստուգում ենք թվային գրագիտությունը, այսինքն դա աշխատանքի ընդունման պահանջներից մեկն է, ՏՀՏ գործիքների տիրապետումը, եւ գործընթացի ընթացքում պարբերաբար մեր գնահատման գործիքների հիմքում ընկած է նաեւ դասախոսը, ուսուցիչը, որքանով է կիրառում ՏՀՏ գործիքներ եւ արդյոք նպաստում է աշակերտների եւ ուսանողների մոտ թվային գրագիտության զարգացմանը, արդյոք տալիս է համապատասխան առաջադրանքներ եւ հանձնարարություններ, որպիսի աշակերտը եւ ուսանողը զարգանան նաեւ այդ ուղությամբ, զարգացնեն կոմպետենտությունը նաեւ թվային գրագիտությունը։ Սա մեզ բավականին լավ դրության, այս պահանջները, հա, կարելի ասել, բավականին մեզ օգնեցին, որպեսի տրանսֆորմացիան ավելի արագ իրականացնենք եւ ավելի արագ ադապտացվենք հետ այսպես COVID-ian ժամանակաշրջանում, հա, եթե նշեմ, կարողանանք ապահովել արդյունավետ սինխրոն կրթություն։ Ես նորից եմ նշում, մեր ամբողջ կրթահամալիրում այս ընթացքում, այս մի քանի ամիսների ընթացքում հիմնականում ապահովել ենք ոչ թե ցանցից դուրս, այլ առցանց կրթություն, սինխրոն կրթություն, եւ շատ կարեւոր էր ուսուցիչների եւ դասախոսների համապատասխան հմտությունները։ Եղել են դեպքեր, երբ այո, դասավանդողը ունի ուներ խնդիրներ եւ մենք զուգահեռաբար, որպեսզի նվազեցնենք ստրեսը եւ լարվածությունը ուսուցանողի մոտ, մենք նաև ապահովել ենք այսպես հեռավար աջակցություն, կցել ենք մենթորներ, նաև ապահովել ենք տեխնիկական աշխատակիցները, աջակցել են դասախոսներին եւ ուսուցիչներին ամբողջ գործընթացի ընթացքում, եւ բոլոր ծառայությունները ուղղված են եղել ոչ միայն աշակերտի եւ ուսանողի այսպես սահուն ուսումնառության կազմակերպմանը, բայց նաև մեզ համար կարևոր էր ուսուցանողի հանգիստ հոգեվիճակը, որպեսզի տեխնիկական խնդիրների պատճառով ավելորդ լարվածության չենթարկվի։ Այս առումով մենք վերանայել ենք նաև մեր ծառայությունները, որոնք ապահովել ենք դասավանդողների համար, եւ եթե եղել է որոշակի թվային այսպես բաց, գրագիտության բաց, փորձել ենք ընթացքում հենց տեղում վերապատրաստումների միջոցով լրացնել։ Շատ լավ, շատ լավ, Նարեկ, թվային հմտությունների մասով, կրթական պրոցեսի հիմնական շահառուների մոտ ինչ որ բան ունեք, դիտարկումներ ունեք ավելացնելու։ Գորջան, շահառուների տեսանկյունից, եթե խոսքը գնում է դպրոցների մասով, ապա կա, ուրեմն, կտակի կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի ուսումնասիրությունը 2018 թվականի, որը այնտեղ հետաքրքիր թվեր կան ահագին, որը ցույց էր տալիս, որ օրինակ ուսուցիչները նշում են, որ իրենք ունեն բավարար չափով ՏՀՏ հմտություններ, բայց օրինակ ամենաշատ կիրառվող գործիքը բանում, ուրեմն այտենց հեռավար դասում բաներ նշվում էր Microsoft Word-ը, որը ընդհանրին 20%-ից կիրառվում։ Այսինքն իրականում այդ ուսումնասիրությունը ագին այտենց հետաքրքիր տարօրինակություններ էր բացահայտում, քան թե ինչ-որ հետաքրքիր բաներ, էլի։ Եվ այդ երևի թե վկայում է այն, որ օրինակ տեսեք, այս նույն համաժողովը կազմակերպելուց մենք փաստացի, այսինքն մեր թիմը օրական պատասխանել է 250-ից 300 նամակի, որոնց մեծ մասը ուղղված է Zoom-ը օգտագործելուն, այսինքն ամենաբազային բաներին Zoom-ը օգտագործելու, հա, չնայած որ կա ենթադրություն, որ օրինակ, քանի որ մարտից սկսված
տենց անցում կատարվեց առաջնահերթ ինչ որ Zoom-ը տենց ինչ որ ձև գրավեց հայկական շուկան, կարի ընդհանրություն, որ մարդիկ պետքա դա ֆանտաստիկ լավ իմանային ոնց է կիրառվում, բայց իրականում Վասիլին բավական մեծ ծավալի նամակների ենք պատասխանել այդ ընթացքում Zoom տեխնոլոգիայի հետ կապված։ Դե համար ես կարծում եմ, որ մեծ հաշվով բանը, ուրեմն այդ թվային հմտություններ ասածը, ու կնես մի բան ասեմ, էլ չասած են ամբողջ նամակները, որ մենք մեր թիմը ստանում է Mail.ru-ի հետ կապված, այսինքն տարբեր էլեկտրոնային փոստերի հետ կապված, հա, այստեղ լիքը հարցեր կան, այսինքն թվային հմտությունների մասով ես չէի ասի, որ տենց այդքան մի անշանակ էր, որ մենք ունեինք մենք շատ ֆանտաստիկ թվային հմտություններ, բա միանգամից հեռավարի անցնելու, որովհետև այդ հմտությունները սկսած mail բացելուց վերջացած պարզ ասենք բան էլի գործիքներ կիրառելու հմտություններ են, որոնք չունենք ու որոնք ահագին ինձ թվում է բարդացրեցին այդ անցումը։ Կար ենթադրություն, որ հեռավարը բան արեց, տվեց ասենց կար կարծիք, որ հեռավարի արդյունքում միանգամից շեշտակի աճ եղավ այդ հմտությունների, ես ըստ երևույթին այդ կարծիքի հետ համաձայն չեմ, լավ կներ, որ այդ ուսումնասիրվեր, բայց իմ ենթադրությունն է, որ հեռավարը մեծ հաշվով թվային հմտությունների զարգացման չի բերել, դա ուղղակի որոշ դեպքերում բերել է նրա, որ ինչ-որ խմբեր կարողանում են, ասենք ինչ-որ գործիք բազային մակարդակում օգտագործեն, բայց բարդ ասել, որ դա թվային կոնկրետ հմտություններ են, որի արդյունքում զարգացան, էլի։ Համենայն դեպս մեր դեպքում, երբ որ մենք ամբողջ առցանց ենք արել, սկսած առաջին համակը ուղարկելուց վերջացած բոլոր սեսիաները, մեր մոտ ամենածանրաբեռնված եղել է բանը, թիմի այն հատվածը, որը պատասխանատու է հաղորդակցության համար, որովհետև այդ ընթացքում շատ մեծ քանակի, էլի ասեմ, նամակներ ենք պատասխանել։ Ու ոնց ասի տարօրինակություններ կան, ես չգիտեմ Բուհերում վիճակը ոնց է, բայց մեծ հաշվով ենթադրում, որ չպետք է լինի տենց ինչ-որ էական շեղում նրանից ինչ վիճակ կա բաներում, ուրեմն դպրոցներում, որովհետև այդ համակարգը ներդրված չեն, այսինքն եթե մենք խոսում ենք այդ հեռավար համակարգերի մասին, այդ learning management system-ները, ես վստահ չեմ, թե քանի, այսինքն քանի բուհա, այտես օրինակ Արևիկը կամ Վարդան իրանք ներկայացրեցին, թե իրանց մոտ ոնց է, բայց ես վստահ չեմ, թե քանի բուհա Հայաստանում, որ ասենք տենց ակտիվ կիրառում է learning management system իրա մոտ, հա, ու ասենք իրա ուսանողները շփվում է այդ, ու ոչ թե շփվել, ասեմ, նկատի չունեմ բան, հա, բան հաղորդակցություն, նկատի ունեմ ինֆորմացիայի փոխանակումը, քանի բուհա դրանով կազմակերպում, իսկ եթե դու ոնց որ դա ամեն ժամը չես օգտագործում, հետո շատ դժվար է միանգամից դրան անցնել, ու անցնելուց բացի նաև շատ դժվար է տենց միանգամից ֆանտաստիկ հմտություններ ձեռքբերել այդ արդյունքում, էլի, որովհետև դա տեղի չէ, բայց իմ ենթադրությունն էն է, որ քանի որ մեծ հավանականությամբ սեպտեմբերից էլի հեռավար ալինելու, ես ենթադրում, որ պետք է այդ ուղղությամբ ավելի շատ ջանքեր դրվի, այսինքն դժվար կլինի սեպտեմբերից էլի Zoom-ով անել։ Ես գիտեմ, որ դպրոցների մասով կտակը բան արեց, Microsoft Teams-ի վրա անցկացրեց դպրոցներին ավտոմատ կերպով, որ ուսուցիչները կարողանան դրանով մասնակցեն, ինչը լավ քայլ է, բայց բան էլի, այսինքն ավելի համակարգային է լուծում, ուզում ասեմ, այդտեղ խնդիրը մենակ բանի մասին չի, learning management system-ի մասին չի, ինքը հազարատ ուրիշ հարց է, էլի, արդյոք այդ ռեսուրսները էլեկտրոնային կան, օրինակի անում։ Հասկանալի է, խոսեցինք անցումից դեպի առցանց համակարգ, խոսեցինք, թե ինչպես կազմակերպել պրոցեսները, ինչպես օգնել վերապատրաստել, մի կարևոր հատվածի անդրադառնանք, որն է որակի վերահսկումը։ Վարդան, ինչպես եք կատարում, ինչպիսի մեխանիզմներ եք գործարկում որակի վերահսկման, որակը ապահովելու նպատակով ձեր համասանում։ Շատ լավ, Գուարժան, եթե թույլ տաս, ես մի հատ անդրադարձ կատարեմ, շարունակելով Գևորգին, նաև այն հարցի կտորը, որը վերաբերվում էր պրոցեսի թվայնացմանը և կառավարչական, հա, համակարգերի թվայնացմանը։ Իրականում դրանք շատ կարևոր է ինտեգրվել, հա, ինտեգրված աշխատել, որովհետև հիմա ես երբ որ հիշում եմ, որ եթե մենք օրինակ էլեկտրոնային փաստաթղթաշրջանառության Mail.ru-ի երկու համակարգը չունենայինք, մեր համար ավելի ստրեսային կլիներ, եթե մենք չունենայինք այդ LMS համակարգի բու համակարգը, որը որ
ունենք, մեր համար էլ ավելի stressful կլներ այս ամեն ինչը, եւ նաեւ եթե Moodle-ը չունենայինք եւ չինտեգրեինք Zoom-ը Moodle-ի մեջ, դրանք ավելի շատ իրոք լարված եւ stress-ային կլներ։ Ուստի ուզում եմ նշեմ, որ նաեւ մյուս բուհերի համար, որ շատ կարեւոր է նաեւ այդ կառավարչական գործընթացների ավտոմատացումը եւ թվայնացումը, որովհետեւ մենք գիտեք, բուհական համակարգում բազմաթիվ որոշումներ, հաստատումներ, ստորագրություններ, շրջաբերականներ, Գևորգ ինձ լավ կհասկանա, մենք բազմաթիվ փաստաթղթեր ունենք, որոնք որ այդ COVID-ի պայմաններում, եթե չունես էլեկտրոնային համակարգ, ավտոմատացված համակարգ, շատ շատ բարդ է կյանքը լինելու։ Այդ առումով մեզ բավականին օգնեց եւ շատ կարեւոր ներդրում էր, որ մենք ունեինք դրա մեջ։ Ինչ վերաբերում է որակի վերահսկմանը, իրոք շատ կարեւոր հարց եք բարձրացնում։ Տեսեք, ուրեմն այդքան էլ շատ չեն այդ գործիքները, որ հնարավոր են եղել կիրառել, բայց օրինակ այդ հարցումների միջոցով այդ կարիքների վերանման գործընթացը շատ կարևոր էր եւ ուսանողների եւ դասախոսների այդ հարցումներից եւ զրույցներից բավականին խնդիրներ են շտկվել եւ նաեւ իմացել ենք, թե ինչ առավելություններ են եղել եւ որակի հետ կապված ինչ հարցեր են լուծվել։ Օրինակ շատ ուսանողներ նշում էին, որ այն փաստը, որ օրինակ ագրարային համասարանի ոչ բոլոր լսարաններում ենք ունեցել այդ սարքավորումները, հա, ու երբ որ դասախոսը կարողանար վիզուալ նյութեր օգտագործել, PowerPoint պրեզենտացիաներ, բայց ունենալով Zoom-ի այդ screen sharing հնարավորությունը, այդ խնդիրը բացառապես այդպես լուծվել է, նման խնդիր չենք ունեցել եւ ուսանողներին տրվել է որակյալ նյութ, ավելի այդպես լավ լինքեր ինտերնետից, նաեւ որոշակի հղումներ եւ այլ։ Այսինքն հարցումներ կարիքների վերհանում, նաև ապագայում այդ մեր հավատարմագրման process-ների մեջ, այդ ինքնավերելուցության մեջ անպայման սա կօգտագործենք։ Օգտագործել ենք Zoom-ի այդ հաշվետվողականության այդ համակարգը, քանի որ Zoom-ը ունի տեսագրելու հնարավորություն, մենք ունենք այդ հաշվետվությունները, որը որ Zoom-ից ստանում ենք եւ հեշտ է այսպես վերահսկել, նաև այդ զգոնությունը լրացուցիչ կա եւ նաև բոլորը գիտեն, որ նման հաշվետվողական համակարգ կա։ Արևիկը նշեց այս տեխնիկական անձնակազմի հասանելիության մասին, շատ կարևոր էր, մենք էլ մեր ՏՏ համակարգի աշխատակիցները, նաև այլ բաժիների աշխատակիցներ կցված են եղել ֆակուլտետներին, ամբիոններին եւ կարելի ասել 24/7 ռեժիմով կողքին է եղել դասախոսների, ովքեր որ խնդիրներ են ունեցել։ Ինչպես նաև այս ուղեցույցների արկայությունը, այս հիմնականում որակի վերահսկման առումով այսքանը։ Արևիկ, ավելացնեք ինչ-որ բան ձեր օրինակով։ Ես մեր օրինակով նորից ներկայացնեմ, ճիշտ ասած 10 տարի առաջ, եթե գնամ, բացարձակ չէի տիրապետում այս գործիքներին եւ առիթ ունեցա մասնակցելու University of Phoenix-ի ռեկտորի կողմից վարվող մի աշխատարանի։ Գիտեք, աշխարհում ամենամեծ այսպես հեռավար համասարաններից մեկն է University of Phoenix, այն ժամանակ ուներ 400 000 ուսանող եւ վերջերս ես պարզեցի, որ ուսանողների թիվը կտրուկ իջել է դատական որոշակի այսպես հայցերի պատճառով ուսանողների թիվը կրճատվել է, բայց աշխատարանի ժամանակ ռեկտորը նշեց, որ տանը նստած կամ օֆիսում նստած, ասած ես հետևում եմ, թե 400 000 ուսանողից որ մեկը, որ պահին, որ վերջնարդյունքի վրա է աշխատում եւ ուր է հասել վերջնարդյունքի ապահովման առումով։ Այդ ժամանակ իմ համար ինֆորմացիան շատ շոկային էր, հա, որ ինչպես կարելի է եւ այդ ինչ համակարգ է ներդրված, որ հնարավոր է ուսումնասիրել եւ վերահսկել այդքան մեծ թվով ուսանողների ուսումնառության որակը։ Այս COVID-ի ընթացքում մեր առցանց կրթության հիմնական խնդիրներից մեկը որակի վերահսկողությունն էր։ Եվ շատ ուրախ եմ, որ ընտրեցինք Microsoft Teams գործիքը, որը հնարավորություն տվեց մեզ ամբողջությամբ վերահսկել եւ կրթության կառավարիչներին, կրթահամալիրի տարբեր օղակների ղեկավարները, կրթական ծրագրերի պատասխանատուները բոլոր դասընթացներում ներգրավված էին, առանց ավելորդ այսպես դժվարությունների առավոտյան արթնանում էինք, ընդամենը մեկ հեռախոսային հավելվածի միջոցով մենք կարողանում էինք հասկանալ այդ պահին, որտեղ է ընթանում դասընթաց եւ կարողանում էինք իրականացնել դասալսումներ։ Դասալսումները որակի ապահովման հիմնական գործիքներից մեկն են, որը դեմարդեմ ուսուցման ընթացքում շատ ժամանակ չես էլ հասցնում ուսումնասիրել, այսինքն այդքան մեծ թվով դասալսումներ ու չես հասցնում ֆիզիկապես իրականացնել։ Մինչդեռ
այս վերջին մի քանի ամիսների ընթացքում մենք տանը նստած ամբողջ կրթահամալիրը կարելի է ասել ունենք հեռախոսային հավելվածի մեջ, հա։ Մի լսարանից դուրս ես գալիս, մեկ ուրիշ դասախոսի մոտ ուսումնասիրություն, մեկ ուրիշ ուսուցչի մոտ ուսումնասիրություն, եւ սա շատ կարեւոր տեղեկատվություն է իրականում ապահովում, քանի որ դու ոչ միայն դուրս ես, ոչ միայն հասկանում ես ինչ թերացումներ ունեն դասախոսները եւ որ ուղղությամբ պիտի աշխատես հետագայում, որ ուղղությամբ պետք է ուղղել վերապատրաստման ծրագրերը, բայց նաեւ վեր ես հանում դրական փորձը, որը շատ արագ կարողանում է շրջանառել կրթահամալիրում, հա, եթե դասալսումների արդյունքում բացահայտեցինք որևէ դրական փորձ, ընդամենը օրերի ընթացքում կազմակերպում էինք վերապատրաստումներ եւ այդ դրական փորձը կարողանում ենք շրջանառել կրթահամալիրում։ Սրանից բացի մենք հենց սկզբից խնդրեցինք բոլոր դասախոսներին, ինչպես պարոն Ուրությանը նշեց, ձայնագրել դասընթացը։ Եվ այդ բոլոր ձայնագրությունները կուտակվել են մեկ հարթակում, որը կոչվում է Microsoft Stream։ Դրանք պահպանվում են, եւ ուրախ եմ, որ ծավալը այսպես դեռ չի լրացել, հա, մենք այդ բոլոր ձայնագրությունները ունենք, որը նույնպես կարևոր տեղեկատվություն է մեզ համար հետագա կատարելագործման համար եւ հատկապես վերապատրաստման ծրագրերը նախանշելու նպատակով, հա։ Հաջորդ կիսամյակ մենք կարծում ենք հիմա աշխատում ենք նաև այդ ուղղությամբ, նաև ուսանողը, որպեսզի ունենա հնարավորություն, եթե օրինակ չի հասցրել դասընթացին մասնակցել, ունենա հնարավորություն վիդեո ձայնագրությունը ուսումնասիրելու, եւս մեկ անգամ դիտելու եւ այլն։ Այս երկու գործիքները ընթացիկ որակի ապահովման առումով կիրառել ենք, սակայն հասկանալի է, որ որակի ապահովումը այսքանով չի սահմանափակվում եւ բուհում այժմ վերամշակում են եւ վերամշակել են հեռավար կրթության ամբողջ ընթացակարգերը, քաղաքականությունները, մոտեցումները, որի հիման վրա կփորձենք արդեն մեկնարկել հաջորդ կիսամյակ եւ ավելի կայուն որակ ապահովել։ Լավ, շնորհակալություն։ Մենք մինչ այժմ կարծես թե խոսեցինք ավելի շատ որոշում կայացնողների եւ ռազմավարություն մշակողների դիրքից, հա, այսպես ասած, նաեւ փորձենք մի փոքրիկ անդրադարձ կատարել հենց օգտագործողների տեսանկյունից։ Ես գիտեմ, որ live board հասանելի է եւ օգտագործվում է աշխարհի տարբեր երկրներում տարբեր օգտագործողների կողմից եւ Երևմը հավանաբար ուղիղ եւ ինտենսիվ կապի մեջ են ընկերությունը իրենց օգտագործողների հետ։ Խնդրենք ձեզ կիսվել մի փոքր ինչ խնդիրներով են ձեզ դիմում, ինչպիսի մարտահրավերներ են առնչվում կոնկրետ օգտագործողները այս տեխնիկական գործիքները օգտագործելու ընթացքում։ Հա, շնորհակալություն նորից, իսկապես շատ կարևոր հարց է։ Կարծում եմ առանձնապես շատ չեն տարբերվի Հայաստանի խնդիրներից, բայց ես ավելի լավ տեղյակ եմ փաստորեն աշխարհում կատարվողին, քան Հայաստանում։ IT գրագիտությունը երևի մեկը առաջին տեղում է, այսինքն մարդիկ բոլոր հետազոտություններով, նույնիսկ մեր օգտագործողների այդ դպրոցների տնօրենների հետ խոսալուց մենք հասկացել ենք, որ 80%-ը հա first time կամ առաջին անգամ online օգտվողներն են, այսինքն այդ ամբողջ IT աշխարհում online կրթության մեջ ներգրաված մարդկանց 80%-ը առաջին անգամ են դրանով օգտվում։ Երկրորդ ու շատ կարևորը դա ոնց որ էլի տեխնոլոգիական user experience-ն է, այսինքն հեշտությունը օգտագործելու, ու հենց ստեղից էլ գալիս է առաջին հարցերը, եթե ինչ-որ մեկը հարցում է ինչպես օգտագործեմ, ես ինչ բանը եթե չի տեսնում, նշանակում է ծրագիրը խնդիր ունի, այսինքն պետք է նենց անենք, որ այդ ինչպես հարցերը հիմնականում չլինեն։ Մենք նույնպես օրեկան մինչև 50-ից 60 մեյլ էինք ստանում, ընդ որում մենք այդ ժամանակ սպասարկում էինք մինչև 200 000 online user-ներ աշխարհի 50-60 երկրներից, այսպես մեծ միգուցե բոլոր երկրներից, բայց հիմնականում իրանք այդպիսի երկրներից էին։ Երրորդ խնդիրը էլի դա device-ների կամ նորմալ գրելու համար հարմարավետ, հա, գործիքների առկայությունն է, եթե դուք ունեք մի հատ laptop կամ Windows, ինչ-որ desktop համակարգիչ, մկնիկով նկարել էկրանին,
միգուցե կարակզումը միացնեք եւ պատմության դաս տալ, բայց մկնիկով նկարել էկրանին հաստատ այդքան էլ հարմար չի։ Ու քանի որ liveboard-ի օգտագործողների մեծ մասը դրանք մաթեմատիկայի, ֆիզիկայի կամ երկրաչափության դասատուններ էին, իրենց անդադ այդ սթայլուսների, մատիտների համար մեզ անդադ գրում էին, թե ինչով liveboard-ը օգտագործենք, ու ես նկատեցի, որ լավագույն գործիքը դրանք iPad-ների եւ Android պլանշետներն են, ոչ թե ասենք հենց ստանդարտ համակարգիչները, մեր user-ների մեծ մասը iPad-ներով էին, ու այդ touch screen-ի վրա գրելու experience-ն է շատ կարևոր։ Ու իսկ վերջում, որ մի քիչ ավելի տենց ես ինքս մեթոդական գիտելիքներ չունեմ, բայց ավելի շատ լսում եմ իմ user-ներին, ու վերջում ամենամեծ խնդիրը դա engagement-ն է, այսինքն ուսուցիչը, որը խմբում ու հատկապես Հայաստանում ենք եւ ավելի բարվոք վիճակում ենք, ես որ խոսում եմ մեր user-ների հետ, իրանք 50-ից մինչեւ 70 հոգի online մի դասին միացած մարդիկ ունեն, ու այդ աշակերտների մեծ մասը ուղղակի դասից այդպես ֆիզիկապես միացած է, բայց ինքը բացակայում է դասից, ու դա հատկապես դպրոցական կամ իրանց government school-երում, ոչ թե private school-երում, դա շատ-շատ մեծ խնդիր է, ու հենց հիմա մենք աշխատում ենք այդ online ուսուցման ժամանակ այդ engagement-ը մեծացնելու ուղղությամբ, եւ որպեսզի ուսուցչին անհատապես աշխատելու գործիքներ տանք նաեւ դասի ժամանակ։ Մենք հիմա լուրջ ոնց որ գործիքա կազմենք, պլանավորում, եւ մինչեւ սեպտեմբեր հույս ունենք ինչ որ մի մասը պատրաստ կլինի, ու նաեւ դրան որպես հետևանք արդեն ծնողները եւ online կրկնուսույցները ոնց որ սկսել են մանգալ, մտածում եմ, որ դպրոցը online կրթությամբ չի կարող բավարարել, հա, իրենց երեխաներին 50 հոգանոց Zoom-ի կլասրումում անհնար է կրթություն տալը, ու բոլորը արդեն ոնց որ online tutor-ները, կրկնուսույցները ոնց որ ուրախացել են, իրանց համար շատ մեծ շուկա է բացվել, եւ համոզված եմ, որ սեպտեմբերից բոլոր իրանց երեխաների համար հետաքրքրված կամ մտահոգ ծնողները ստիպված կրկնուսույցից առայություններ են պատվիրելու, որովհետեւ այդ ինչ որ virtual classroom-ը, որը իրանից ընդամենը Google Meet-ի կամ ինչ որ Zoom-ի call-ա ենթադրում, ինքը պարզե որ engagement չի ապահովում, ու երևի այս պայն ամենամեծ խնդիրը, եթե համարենք, որ տեխնիկականները կլուծվի, կմնա այդ engagement, հա, որ դասատուն խոսում է, ինքը նույնիսկ չգիտի այդ աշակերտը այնտեղ computer-ի դեմնա թե չէ, թե միացել է ու գնացել է կամ միացել է մյուս tab-ում խաղում, այսինքն էսի մեր գոնե մեր աուդիտորիայի համար շատ մեծ խնդիր է, ու մենք կփորձենք մեր եղած հնարավորության սահմանում դա լուծել։ Շնորհակալություն, հետաքրքիր էր Նարեկ, իսկ այդ քեմփի արդյունքում ինչ-որ դիտարկումներ, այլ դիտարկումներ ունենք միգուցե հայաստանյան ուսուցչական համայնքի կողմից, ինչպիսի դժվարությունների են բախվում տեխնոլոգիաներ օգտագործելու ժամանակ։ Գործը տես, ես իրականում մի քիչ չէի ուզի այդ քեմփի տեսանկյունից խոսել, որտեղ ամեն դեպքում ճիշտ է, ինքը բավականին մեծ քանակ ունի, բայց ոչ մի ստատիստիկ ներկայացուցչականություն չկա, էլի, որ ես ընդհանրացնեմ ու դրա հիմքով ինչ-որ մի բան ասեմ։ Ես ավելի շուտ կուզեի ասել հետևյալը, որ այդ տեսանկյունից ավելի ներկայանալի է ոնց ասցի այդ կրակի ուսումնասիրությունը, որը կարևոր, բավական կարևոր բաներ է, տարօրինակություններ է բացահայտում, բայց նաև ինձ թվում է, որ այսօրվա քննարկման երևի իմաստը այն է, թե ենթադրել, որ եթե ամբողջը շարունակվում, ապա հետո ինչ է տեղի ունենում, որովհետև մեծ հաշվով հիմա ինչ-որ մի ձև բանը, հունիսը վերջացավ, այսինքն ինչ-որ մարդիկ ինչ-որ բան սովորեցին կամ չսովորեցին, ես երևի երեք բան կուզեի ասել, մեկը, որ հեռավար թե ոչ հեռավար, այդ վերահսկման կամ որակի կառավարումը իրանք տենց շատ իրարից ֆունդամենտալ տարբեր չեն, որովհետև մեծ հաշվով 30 հոկանոց դասարանի վերջի երկու շարքում նստած երեխեքը հեռախոսով այդ պահին ինչ են անում, եթե նենց ուսուցիչը չի վարժվել աչքերով 360 սկաննով, 360 տեք չէ դեպքում, բայց թե չի վարժվել նենց ուժեղ սկանանի, որ հասկանա, որ այնտեղ ինչ-որ մեկը ուրիշ բան է անում, ապա մեծ հաշվով այդ որակի վերահսկումը նույն տիպի դասարանում տեղի ունենում,
Այստեղ խնդիրը երևի ուրիշ տեսանկյունից է, ոնց անել, որ ինչ-որ մեկը չուզենա հեռախոսով ուրիշ խաղա այդ հատվածում, էլի։ Իսկ այդ լինում է, երբ որ ու մենք պետք է հասկանանք, ես վարդան շատ համաձայն եմ, մենք Հայաստանում կամ ոչ մի ուրիշ տեղ այս համավարակի ընթացքում հեռավար ուսուցման անցում չի եղել, անցում է եղել ոնց որ ճգնաժամի պայմաններում տեխնոլոգիայի միջոցով նույն ֆիզիկական դասը ուղղակի տեղ հասցնելու։ Այդ լրիվ ուրիշ բան է, այսինքն եթե դասը անհետաքրքիր էր դասանում, ինքը անհետաքրքիր է Zoom-ի միջոցով, բայց Zoom-ը տալիս է հավելյալ հնարավորություններ, կարո՞ս մյութ անես այդ դասը պատմող մարդուն օրինակի համար, հետո միացնես, ասես լսել եմ, այսինքն մեծ հաշվով եթե դասանում դու պետքա տանջվեիր, չլսեիր, հետո ասեիր լսել եմ, Zoom-ը ավելի հեշտացնում է ու հակառակը, եթե քեզ ոնց որ ավելի հետաքրքիր է այդ դասը ներկայացնող մարդը, ուրեմն իր հետ ավելի բան, ավելի ինտերակտիվ կարաս շփվես, էլի, ուզում ասեմ, այդ տարբերություն չկա։ Ես երևի մի վերջի բանը որ ասեմ, այդ էնա որ կա Եվրոմիության երկրների, այսինքն ԵՄ-ի կողմից պատրաստված կոչվում է բարձր հագեցվածություն եւ կապակցում ունեցող դասարանի մոդել, այդ մի հատ բավականին մեծ ֆինանսական փաստա մոդելավորված փաստաթուղթ է, որը սահմանում է թե ՏՀՏ միջոցներով հագեցվածություն ինչ են հասկանում կրթության մեջ, երեխեքը առնվազն ինչ սարքավորումներ պետք է ունենան, ինտերնետ հասանելիությունը առնվազն ինչքան պետք է լինի, ինչ տիպի ինտերնետ պետք է լինի, որտեվ հիմա օրինակ մեր տան յուքոմը պարբերաբար գնում գալիս է, ինչի արդյունքում ես ոնց որ հա գնում գալիս եմ, եթե հեռավար դաս լիներ, ես կեսը բաց թողած կլինեի։ Այսինքն կա տենց բավական մեծ հաշվարկ, էլի, թե ոնց է աշխատում։ Ինձ թվում է, եթե մենք մտածում ենք, որ սեպտեմբերից ինչ-որ նման մի բան լինելու է, երևի իմաստունի այդ տեսանկյունից մտածել, ավելի տենց համակարգային հաշվով, էլի։ Դա չէ, մեծ հաշվով տարբերությունները հեռավարի ու ոչ հեռավարի մեջ, տենց ինտերակտիվության, չգիտեմ, որակի եւ այլնի եւ այլնի, ինձ թվում է մեծ հաշվով նույնն են, բայց հեռավարը լիքը առավելություն ունի, կարաս ուղղակի ընդհանրաց։ Հասկանալի է, շնորհակալություն։ Չերևում, շատ կարևոր շեշտադրումների համար շնորհակալություն, այ հետոյի հարցով կուզեի դիմենք Գևորգի կարծիքը լսենք, ունենալով այս ներկայիս համատեքստը, տրված ունենալով որոշակի դրույթներ, ես կարծես թե բոլորը այստեղ համաձայնեցին այսօր, որ սա ժամանակավոր լուծումներ առաջնում է, այսինքն երկարաժամկետի մասին դեռևս պիտի մտածենք, որը կարող է լինել հաջորդ քայլը ըստ ես, եւ որոնք պետք է լինեն քրթական քաղաքականության առաջնահերթությունները։ Նույն նաեւ երևի դապտ առաջի քայլերի մասին արդեն խոսեց։ Խնդիրը հետևյալն է, այսօր կա գործիքակազմեր, որոնք պարտադիր են բոլորի համար, եւ դրանք չեն վերաբերվում, ոնց որ Վարդաններ նաեւ ասում, փաստացի բովանդակությանը։ Դրանք վերաբերվում են գործիքակազմերին, օժանդակ գործիքակազմերին, որոնք պարտադիր են, ակնհայտ է դառել, որ դրանք պարտադիր են շատ ավելի շատ այսօր, թե կառավարչական տեսակետում բուհերում կրթական հիմնարկություններում, թե դասավանդական պրոցեսի տեսակետից։ Նայեք, կարանք երկու ինչի համար եմ դա ուզում առանձին շեշտել, եկ նայենք ամենապարզ դասախոսի տեսակետից, այսօր Հայաստանի բուհերից շատ-շատերում կա, ասենք, ծանրաբեռնվածության խնդիր, եւ որ դասախոսը ստիպված արվում շատ երկար մեր դասաժամով մտնել լսարան եւ դուրս գալ, որի արդյունքում որակը մնում է։ Իրականում այդ նույն պրոցեսը շատ ավելի հեշտացնող նույն մուդրը կլինի, EDX-ը կլինի, թե որը կլինի գործիքակազմը, եթե հնարավոր լինի 100%-ով ներդնել, ապա ցանրաբեր եւ նույն հանձնարարությունը կնա եւ ստուգելու պրոցեսը արդեն առնի էլեկտրոնային, ես հրաչ եմ խոսում դասախոսության մասին, որ բովանդակությունն է փոխանցվում, այլ ուղղակի հանձնարարություն տալ, վերցնել, ապա դա ինքն իրանով այնքան է թեթևացնում այդ պրոցեսը կոնկրետ պրոֆեսորի, հա, դասավանդողի համար, որ լիքը հարցեր լուծում են իրանք իրանցով։ Այսինքն նմանատիպ շատ հարցեր հաշվապահությանը վերաբերվող, հանձնարարությունների հենց կառավարչական տեսակից վերաբերվող բոլոր լեվելներում մենք այդ հարցերի պատասխանների կարիք ունենք եւ կարիք ունենք ներդրման։ Երկրորդ, այդ ես համենայնիվս կարծում եմ, որ դա համար մեկ քայլն է, որ պետք անի, համար երկու քայլը, որը պետք է արվի, դա դատան է, որպեսզի մենք կարողանանք, նայեք, Հայաստանը փոքր երկիր է, հետեւաբար իրականում թվում է, թե մի հատ բուխ, չգիտեմ, ամենամեծ երևի Երևանի պետական համալսարանն ունի 17,000 ուսանողով,
դատան որ վերցնենք, ինքը բավականին հերիքա, ինչ որ որոշում էր կարացնելու համար, ոչ։ Big data analytics-ը դա նաև մեկ ժամանակային անալիտիկա է, նաև եկա, բայց բավարար չի։ Եթե ուզում ենք ճշտություն բարձրացնել եւ որոշումներ կայացնել, թե ինչն է աշխատում, ինչը չի աշխատում, մենք ստիպված ենք գնելու այդ ամբողջ դատան հավաքել երկրի տեսակետից, գտնել կորելացիաները ու տանել։ Դա այդքան էլ դժվար չի, եթե չեմ սխալվում, նախարարությունը դեռ մի 5-6 տարի առաջ նմանատիպ նախնական ծրագիր ուներ այդ թեմիսը, Territory Education Management Information Service։ Ուղղակի ծրագիրը պետք է պարտադրել բոլոր գուհերին, կենտրոնացնել, ստեղծել այդ խումբը, որը որ այդ անալիզը անելու է, նախարարության կողմից կլինի, թե չգիտեմ, գուհերի իրանք իրանցով կներ ձևավորվեն այդ խմբերը, որպեսզի data analytics-ի արդյունքում մենք կարողանանք հասկանալ, թե ինչն է աշխատում մեր դեպքում, ինչը չի աշխատում մեր դեպքում, որովհետև վերցնել նույն եվրոպական, ռուսական, կարևոր չի, հա, արաբական մոդելները փորձել ուղղակի ներդնել Հայաստանում, կրթությունում ցավոք սրտի այդպես չի, դասագիրքը կարող է ինչ որտեղ կարող է տեղայնացնել, չգիտեմ, Ջոնին Սարքեր Հայկ ու կամ ճապոնական X-սարը Սարքեր Մասիս եւ ասել լավ principi աշխատում է, եթե սկանից ինչ որ մոդելում կարող է դա աշխատի, բայց մշակութային պրոցեսը դասավանդման է, որ ընտանիքի կտորը կա, թե ինքը ինչա տեսել, հետո ինքը մտերը լսարան, դա ինքն չի աշխատում։ Եվ երրորդ կետը, որը դրանից հետո կարծում եմ արդեն նոր կա իմաստուն դրան անդրադառնալ, անկախ նրանից, թե COVID-ը կշարունակվի, թե չի շարունակվի, ուղղակի ուզում ասեմ, մենք չունենք այդ ռեսուրսը, որ երկու ամսում ճիշտ հասկացեք, մեթոդոլոգիան ամբողջ փոխենք ու գնանք ասենք վերջ, այսօրվանից Հայաստանի Հանրապետության բոլոր դասախոսները եւ ուսուցիչները տիրապետում են այս մեթոդոլոգիային եւ եւրոր աշակերտները ունեն տեխնոլոգիան, բոլոր տեղերը ամբողջ ռազմականացնում, հա, մենք իդեալական ենք ստեղ նստել։ Իրականում նույնիսկ այն, ինչ որ մենք այս վերջի մեր դասախոսները եւ աշակերտները այս վերջի երկու ամսում անցան, ստիպված շատ ժամանակամ ճիշտ է, բայց անցան, շատ մեծ թրիչք էր։ Իսկ եթե չլներ COVID-ը, այս պարտոսան, հնարավոր է, որ այս թրիչքաձև զարգացումը նույնիսկ այս etap-ում մենք չունենայինք, մենք ստիպված եղանք այդ ռազմականացումը անել, բայց ստիպված մի տարի չի լինում, եթե հավատացեք, սկսում եմ մարդը հենց ասած, որ սկսել եմ մտածել ճանապարհ, ուղղակի շրջանցելու եւ ոչ թե զարգանալու։ Միջինում ամենայն դեպս այդպես բարձր օրինակ թե դրական թե բացական օրինակն է, բայց միջինում սկսում են շրջանցելու ճանապարհ գտնել եւ ոչ թե վերջնացումի հասնելու։ Հետևաբար երրորդ etap-ում պետք է ունենալու վերադառնալը դրան, թե մեթոդաբանության տեսակետից եւ գիտելիքի փոխանցման տեսակետից, հա, բովանդակություն դասավանդելու տեսակետից մենք ինչ քայլեր պետք է անանք։ Առանց առաջին երկուսի, եթե մենք փորձենք ուղղակի թռնել գանք երրորդին, ու ասենք, գիտես ինչ կա, մեկը կարևորը երրորդ դայն երկուսը չեն կապահում, ես կարծում եմ, որ մեր մոտ ուղղակի կլինի կոլապս։ Վերջիվերջո մենք կունենանք ուղղակի վերջնարդյունք, եթե չափացենք, կստանանք, որ վերջնարդյունքը շատ ողբալի վիճակում է։ Լավ, շատ շնորհակալություն Գևորգ եւ շնորհակալություն բոլորին, շատ համապարփակ եւ բազմաշերտ քննարկում ծավալելու համար։ Կարծում եմ անդրադարձանք գրեթե բոլոր ոլորտներին հերապարտության եւ փորձեցին կապեր տալ տարբեր ասպեկտների միջեւ։ Այսօրվա քննարկումը ամփոփենք մի քանի հարցերով, որ մենք ստացել ենք ըստ էության, ստացել ենք երկու հարց եւ մեկ դիտարկում։ Դիտարկումը այդ կեմփ համաժողովի վերաբերյալ է, ենթադրում եմ, եւ նշել են, որ շատ օգտակար ուսուցանող համակորսակցային համաժողովը, որի առիթով եւս մեկ անգամ շնորհավորում ենք կազմակերպիչներին։ Այստեղ հարց կա liveboard-ին, արդյոք Հայաստանի ուսումնական հաստատությունների հետ որևէ կերպ համագործակցություն պլանավորվում է։ Իրականում, հա, լսում եք, չէ՞։ Այո։ Liveboard-ը Հայաստանի ուսումնական հաստատությունների համագործակցել է նույնիսկ շատ առաջ COVID-ից, 2017 թվականին մենք տենց Վայոց ծորի դպրոցներում փորձ ունեցանք։ Այն ժամանակ կար մեկ պլանշետ, մեկ համակարգիչ, մեկ երեխաթը ծրագիր կար, ով ում առն թաբեր էին բաժանել եւ տենց ոնց որ պետք էր իրանց համար ծրագրային ապահովում տալ, այսինքն մի քիչ հակառակներ եղե, ոչ թե որոշել էին ինչի համար, այլ ոնց որ տվել էին, հետո պետք է ծրագրային ապահովումն է տալ, մենք դիմել էինք եւ մեզ ընտրել էին։ Ու հա, մի քիչ մի տարի համար գործակցեցինք, բայց քանի որ ուսուցիչների կողմից այդ ոնց որ ականհայտ չէր, հա, այդ ոնց որ կարիքը դրա, այտենց շատ դիմադրությունը մեծ էր, ու մոտ 40 դպրոց, 700 աշակերտ, հա, այսքան
մարդկանց հետ մենք պարբերաբար գնում էինք, սովորեցնում էինք, հո այդ է առաջի փորձն է, դրանից հետո ոնց որ այդպես մեր կողմից էլ մենք այդպես հասկացանք, որ ուսուցիչներին գոնե այդ պայն այդքան հետաքրքիր չէր այդ ինչ-որ բան, հա, գործիքների կիրառումը, ու երբ որ պարտադի չդարավ այդ օգտագործելը, ընդհանրապես այդ 43 ուսուցիչներ էին, մեզ նույնիսկ զանգում էին, անդադար հարցնում էին, մենք բոլորին օգնում էինք, ոնց որ համակարգը չէինք փակել, թողել էինք իրանք ինչքան ուզում են օգտագործեն։ Այդ առաջի փորձն էր, հիմա մենք պատրաստ ենք, եթե կարիք լինի բոլորի հետ համագործակցել, բայց ինքներս ոնց որ չենք դիմել, որովհետև մենք մեր սեփական խնդիրներով այնքան ծանրաբեռնված էինք, որ ուղղակի չենք հասցնում մարտ ամսից սկսած։ Ու նաև, ինչպես նշեցի, մեր հիմնական թիրախային աուդիտորիան միևնույնն է օնլայն տուտորներն են, բայց մենք հիմա փորձում ենք նաև classroom-ի համար ավելի engagement-ը մեծացնող լուծումներ ստեղծել, եթե ինչ-որ հետաքրքրություն լինի, մենք պատրաստ ենք համագործակցել, հա, բայց ոնց որ առաջի փորձից հետո այսքանը։ Շատ լավ, շնորհակալություն։ Այստեղ հարց կա, որ եթե ճգնաժամը դարձնենք որպես հնարավորություն, ասես որքանով է այդ հնարավորությունը լավ օգտագործվում, եւ Հայաստանում ինչ պետք է փոխենք մեզանում ավելի լավ օգտագործելու համար, կարծում եմ մասնակիորեն անդրադարձանք, թե որքան հենց նոր նշեց, որ եթե շատ լավ էր, որ եղավ COVID-ը, այսպես ասած, մեծ այսպես ռիչք էր, չգիտեմ, եթե ավելացնելու ավելի շատ երևի ես արժեքային մասով ինչ պետք է փոխենք մեզանում, գուցե Գևորգ կամ Վարդանը, գուցե Անդրեա պատասխանել հարցին։ Լավ, ես փորձեմ։ Ես էլ եմ իրականում կիսում Գևորգի այն դիտարկումը, որ սա իրոք թռիչք էր։ Ես մեր համասանի օրինակով եմ ասում, եթե մենք բավականին այդպես մեր օրգանական աճը, հա, այդպես կազմակերպեինք, մենք բազմամիլիոն ծախս կանեինք եւ տարուց ավել ժամանակը ծախսեինք, բայց այդ ամեն ինչը մենք կարողացանք ճիշտ ստրեսային պայմաններում, բայց 2-3 շաբաթում այդ համակարգերը ներդնել, բայց շատ կարևոր է հենց այդ փաստը արձանագրել, որ հնարավոր է։ Այսինքն բոլորը հասկացան, որ սա հնարավոր է, եւ նմանատիպ այդպես զարգացումների դեպքում արդեն բողոքողներ եւ այդպես վախեցողներ չեն լինի։ Այդ առումով կարծում եմ, որ շատ կարևոր թռիչք էր բոլորիս համար, որ նման զարգացում, նման թռիչք հնարավոր է։ Արդյունքում շատ կարևոր է։ Իսկ ինչ վերաբերվում է որպես հնարավորություն, իրոք COVID-19, հա, COVID-19-ի պայմաններում սա շատ կարևոր է։ Շատ գնահատում եմ պետություն մասնավոր հատված համագործակցությունը, իրոք շատ հաջողված համագործակցության օրինակներ մենք տեսանք այս 3 ամիսների ընթացքում։ Կարծում եմ, որ դա պետք է ավելի կապիտալացնել։ Կարծում եմ, որ պետք է ՏՏ ձեռնարկություններ, պետություն, համասարաններ, համագործակցությունը էլ ավելի խորանա։ Նաև մեր փորձի արդյունքում այն ինչ որ ստացվեց, քննարկենք այդ համագործակցության շրջանակում, այն ինչի այսպես scale-up անելու հնարավորություն կա, դա իրականացնենք։ Կարծում եմ, որ մենք բավականին տարբեր բաներ դեռ չենք արել, էլեմենտներ, օրինակ Եվրոպայում, Ամերիկայում շատ կա այդ massive online, open online կուրսերը, այդ MOOC կուրսերը, որը որ շատ մեծ հնարավորություն է տալիս, եթե օրինակ համասարանները ունենան արդեն հավատարմագրված այդ հաստատված MOOC կուրսերը, միգուցե տարբեր համասարանի ուսանողներ մտնեն, վերցնեն, անցնեն, կրեդիտները տեղափոխեն։ Կարծում եմ, որ մենք առաջիկայում նման համագործակցություն համասարանների միջև միգուցե տեսնենք, և առաջիկայում նաև մասնավոր հատվացի հետ երեմը հետաքրքիր օրինակներ բերեց liveboard-ի հետ կապված, կարծում եմ, որ նաև պետություն մասնավոր հատված, նաև համասարանների համատեքստում հնարավորության շատ մեծ պոտենցիալ կա։ Շատ լավ, դուք մի հատ բան ավելացնեմ, գարաժան, արժեքային համակարգի տեսակետից իրականում ստեղ ինչ պետք է փոխենք մեր մեջ, հա, որտեղ Աշոտը այդ հարցն է բարձրացնում հենց այդ կտորով, ասեմ, նայեք, արևմտյան կրթական մոդելը ինքն իրանով չունի պարտադրանք իր մեջ դրած։ Ինքը ենթադրում է, որ ինֆորմացիան տրվում է, մաքսիմալ հետաքրքիր փորձում են տալ քո համար, հենց քո համար նախանշված ճանապարհներով, մեթոդաբանությամբ եւ այլն, բայց պարտադրել որպես այդպեսին, որ դու սովորես, իր մեջ չի,
ուղղակի չկա մեթոդաբանության մեջ։ Սովետական միությունից դեռևս մնացած եւ այդ ինչ-որ 5 գերմանական մոդելը որ ձեռափոխվել էր, ինքն իր մեջ ենթադրում է պարտադրանք, համոթանք, թե ոնց դասը չէ սովորել, այլ ուսուցչի ունի պարտավորություն ամեն ինչ անելու, որպեսզի երեխան հենց այդ երեխան սովորի։ Իրականում այդ պարտադրանքի կտորը, որ երեխայի վրա դեպի գնում է, կապ չունի դա դրոցում է, թե իրականում նաև գուհերում է մեր դեպքում, այ ամենտեղ դա ենթադրվում է, օնլայն կրթության հեռավար կրթության ժամանակ գնալով կորելու է։ Պարտավորություն ես կասեի, որ պիտի մեր մեջ փոխենք այնքանը, որ ուսանողները պետք է ավելի շատ ընկալեն, քան թե եւ դա թե մոդելը մինչեւ վերջ օգտագործելը, եւ մենք ստիպված ենք լինելու գնալ նրան, որ դա իրանց պարտավորությունն է, եւ իրանք են ընտրել այդ պարտավորությունը, եւ իրանք են գնացել կրթություն ստանալու, եւ ոչ թե դա պարտավորությունը ծնողի նկատմամբ, կամ չգիտեմ այլ X բան նկատմամբ, որ ինքը հայտնվել է համալսարանում եւ ուզում է սովորի։ Ես նկատում եմ ուսանողի տեսակետից կամ հասարակության տեսակետից արժե համակարգի ամենայն կարծիքով համենը այս էտապում կարևոր փոփոխություն կարիքը որ մենք ունենք դա, եթե ուզում ենք որ հեռավար ուսուցման էֆեկտիվությունը եղած ամենից մեծ հասանելի գործիքակազմի պայմաններում արագանա եւ մեծանա։ Շատ լավ, շնորհակալություն, եւ այստեղ ունենք վերջին հարցը, որը ըստ էության կրկնվում է կրկին, որոնք են առաջնային քայլերը, որ անհրաժեշտ են գալի կիսամյակում ավելի էֆեկտիվ process կազմակերպելու ուսանողների ներգրավվածություն բարձրացնելու համար։ Ասեմ, որ հիշեցնեմ մեր բոլոր բանախոսները այսօր բազմիցս անդրադարձան այս հարցին, հենց ներգրավվածության եւ արդյունաբերության եւ որակի վերահսկման եւ հենց նոր արժեքային մոտեցման առումով, այսինքն հիմնական դիրքորոշումը այն է, որ այստեղ հարցը ոչ թե հեռավար համակարգն է, այլ նաև նույն հարցը առկա է անցանցը, օֆլայն համակարգում, այսինքն երբ մենք դուցենք մեր հարցերը, կրթություն ստանալու մոտիվացիայի հարցերը ոչ հեռավար տրադիցիոն համակարգում, այն ժամանակ դա ավելի հեշտ կլինի տեղափոխել առցանց համակարգ։ Այսքանով, եթե մեր բանաստորխոսները լրացուցիչ ասելիք ավելացնելու բան չունեն, միգուցե ամփոփենք, կարծես թե չունեն, եւս մեկ անգամ շնորհակալություն, այստեղ մենք բազմաթիվ նաեւ ունենք կոմենտներ, արձագանքներ այն մասին, որ հետաքրքիր, շատ հետաքրքիր դիտարկումներ հնչեցին եւ նմանատիպ event-ներ եւ քննարկումներ ունենալուն կսպասեն դեռևս մեր մասնակիցները։ Ես ինքս մեծապես վայելեցի որպես ունկնդիր այսօրվա քննարկումը, իսկապես շատ շնորհակալ եմ եւ շնորհակալ եմ կազմակերպիչներին այս հարցը կազմակերպելու համար եւ նման կարեւոր հարցեր բարձրացնելու համար։ Անհամբեր կսպասեմ ձեզ տեսնել հաջորդի այլ քննարկումների շրջանակներում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Շնորհակալություն, Բոլորին։ Ստացի։